Ինչ որոշեցիք, պարոն Կարապետյան, ձեր նիստով նիստ եք անում, չէ՞։ Այսօրվա օրակարգի հետ կապված ինչ հարց եք որոշել։ Նախագահ առաջադրելու եք։ Արամ Բախրամանյանի թեկնածություն եք։ Ազգային ժողովի նախագահի ընտրության հարցի քննարկմանը, քննարկման ազգային ժողովի նախագահի մասնակցելու եք, թե կբոյկոտեք կամ հարց պատասխան լինելու է։ Ինչ տրամադրվածությամբ է։ Բայց հետաքրքիր հարց։ Իմաստ չէ։ Ես կարծում եմ շատ ճիշտ։ Իսկ ինչ տրամադրվածությամբ եք մեկնարկում ազգային ժողովի աշխատանքները, ընդհանրապես։ Բոլորիս համար, գրեթե բոլորին, ում տեսնում եք, առաջի անգամ են այստեղ, առաջի անգամ են այստեղ, եւ մեզ համար խնդիր է դրված, որ այն փոփոխությունը, որը չի ստացվել մինչեւ հիմա, նաեւ ազգային ժողովի որպես ֆակտոր Հայաստանի քաղաքական դաշտում, մենք փորձենք դրան հասնել։ Բոլորս, գրեթե բոլորս, բացի պարոն Վարդևանյանից, առաջի անգամ ենք եւ նոր ուժ ենք, եւ պետք է ձևաչափերով հասկանանք, թե ոնց ենք ազգային ժողովի վարկանիշը փոխում, ոնց ենք ուժ ձևավորում այնպիսի, որը կկարողանա Հայաստանում որակական փոփոխություն։ Այսինքն կոտրելու եք, մի րոպե, էլի հարց եմ տալիս։ Կոտրելու եք այն բարձրատիպը։ Նիստին ներկա չլինի, որտեղ հրավիրված չի։ Դուք կմնաք ներսում, թե դուրս կգաք, ինչ Դա արդեն ընթացքում։ Կոտրելու եք այն կարծրատիպը, որ ընդդիմությունը փողոցի թանձրիկ է դառնալու այստեղ։ Իսկ Պարոն Կարապետյան, եթե պատրաստ եք աշխատանքների, թե ավելի ռադիկալ է լինելու ձեր մոտեցումը։ Կառուցողական աշխատանքի եք պատրաստ իշխանության հետ, թե ավելի ռադիկալ, ավելի Կառուցողական ասելով, այսինքն մարդկանց հետ, ովքեր 58,000 ձայն են կեղծել, կառուցողականը շատ հարաբերական բան է։ Ովքեր գալիս են ստեղ 58,000 ձայն կեղծած։ Բայց մենք ունենք մի քանի տրամաբանություն։ Դա երկրին, հողի վրա երկրի շահն է, եթե հետաքրքիր երկրի շահի հետ կապված օգտակար բան բերեն, մտածենք, քննարկենք, բայց այն ուժը, որը 58,000 բաց մարդու ձայն է կեղծել, այն ուժը, որը գիշերը ժամը 2-ին կանգնացրել է քվեաթերթիկների հաշվարկը, չեմ կարծում, որ իրենք կառուցողական աշխատանքին պատրաստ են։ Իհարկե, եթե օգտակար բան են բերում մեր երկրի համար, մենք կքննարկենք։ Իսկ հանձնաժողովի նախագահների Այդ ուժը կարող է օգտակար բան բերել։ Այդ ուժը օգտակար բան կարող է բերել։ Անպայման բրիֆինգով հանդես ենք գալու։ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու գործընթացը։ Այսօրվանից մեկնարկել է ԿՊԱ-ականներին դեպի ընդդիմադիր դաշտ բերելու գործընթացը, որ իմպիչմենտ հայտնվի Նիկոլ Փաշինյանի Պրոցեսի մասին ընթացքում արդյունքներից կիմանանք։ Խնդրում եմ կոլեգաներից թույլ տանք ներս մտնենք։ Հանձնաժողովի նախագահների առաջադրելու Հոգևորական օգնի այս այդ թագակավորը։ Տիրադավ հոգևորականը հոգևորական չէ, որ օգնի։ Հետևաբար եթե Հանդիպել եք Շնորհակալ եմ։ Պարոն Կարապետյան, հանդիպել եք Ադրբեջանին։ Դեռ ոչ։ Ներողություն եմ խնդրում, գործընկերներ։